Բարո ձեզ։ Այսօր ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել հոլանդական Seminis ֆիրմայի ձմերուկի մի քանի նոր հիբրիդների փորձարկման արդյունքները, հիբրիդները, որոնք դեռ չկան Հայաստանում եւ որոնցից մի քանիսը շատ խոստումնալից են եւ կարող են մեզ տեղ գրավել հայկական շուկայում։ Ահա այսօր ես գտնվում եմ Արարատի մարզի Ավշար գյուղի հողատարածքներից մեկում, դաշտերից մեկում, որտեղ ֆերմեր Արամ Բաբոյանը ամեն տարի այստեղ մշակում է տարբեր ֆիրմաների տարբեր տեղերից ներկրված ձմերուկի սորտեր եւ աստիճանաբար ընտրելով լավագույնները ստանում է բարձր բերք։ Ահա այս դաշտում մենք փորձարկել ենք հոլանդական Seminis ֆիրմայի 4 տարբեր հիբրիդներ. Ձմերուկի Brisbane, Red Heaven, Green Jar եւ 3807 այս անուններով հիբրիդները։ Արդյունքների մասին ցանկանում եմ ձեզ ասել, հատկապես հայ ֆերմերին, հայ գյուղացուն, ովքեր մշակում են ձմերուկ, որպեսզի կարողանան կողմնորոշվել հայկական շուկայում, որը այնքան է հակեցած տարբեր սերմերով, նույնիսկ ձմերուկի բազմաթիվ տեսակի սերմերով, որ կարողանա ընտրել լավագույններից լավագույնը, բարձր բերք, բարձր որակ ու շահույթ ստանալու համար։ Արամ ջան, կարող եք երկու բառով նկարագրել մեր փորձերի արդյունքները, ի՞նչ արդյունքներ եք ստացել, որն է դրանցից լավը, կամ այդ փորձերի մեջ, հիբրիդների մեջ ամենալավագույնները իրենց որակական եւ քանակական առումներով, որոնք են ամենալավը։ 3807-ը եւ գրինջերը անցած տարի ենք փորձել եւ այս տարի էլ ունենք այդ երկու սորտերը։ 3807-ը շատ մեծ է լինում, միջև 21-22 կիլոգրամ լինում է, պրոստո այն քաղցրությունը չունի, ոնց որ գրինջերն է կամ մնացած սորտերը։ Հիբրիդները նաեւ։ Իսկ գրինջերը ինքը երկարավուն ձմերուկը վաղահաս է։ Արտաքին մեջի տեսքը շատ կարմիր է։ Քաղցր նոր ձմերուկ է։ Շուկայական առումով, ուտալ եք շուկա, վաճառել եք։ Վաճառելի նորմալ ձմերուկ է։ Իսկ եթե համատելու լինենք մյուս սորտերի, մյուս հիբրիդների հետ։ Բերքատու են իրանք։ Բերքատու սորտեր են, համեմատած սովորական կոնկրետ Espresso producer-ների համեմատ իրանք բերքատու են, քանի որ հիբրիդ են իրանք։ Իսկ այն երկու սորտերը Brisbane-ին եւ Red Heaven-ը։ Red Heaven-ը։ Նրանք էլ Green Jar-ի նման էլի արտաքին տեսքով, մեջը կարմիր, վառ կարմիր գույներ են։ Միջին չափերը 12-13 կիլոգրամ, միջև 15 կիլոգրամ մեծանում են։ Չորս սետ հիբրիդ տեսակներն էլ արտաքի ծավալով կարող է շատ իրանք մեծ չեն, բայց իրանք խիտ են ու ծանր են, արտաքինից ճիշտ է մեծ չեն, բայց իրանք ծանր են շատ։ Դա նշանակում է, որ ներսում դատակ տարածություններ չկան, այո, խիտ են, քաղցր են, խիտ են, քաղցր են։ Եվ ես մի բան եմ նկատել, որ զմերուկը կտրելիս դրանք կարծես բյուրեղային կառուցվածք ունեն, խրխրթ ունեն, ջրալի ու շատ քաղցր։ Իսկ եթե ասենք այդ 4-ից ընտրելու լինեք, եկող տարի մշակելու հաջորդ տարին կամ ասենք հետագայում փորձեր դնելու առումով, ի՞նչ կասեք, որն է ձեր շատ դուրեկը, որը կարելի է միքոն։ Գրինջարը արդեն կարող ենք շատ գրինջարը շատ տարածքով ցանել, որովհետև 2 տարի փորձել ենք։ SV 3807-ը մի քիչ դեմ եմ իրա ցանելուն, իսկ այն երկու սորտերը մեկ տարի էլ պետքա փորձարկենք, որ կոնկրետ հասկանանք իրանք ցանելու են թե չէ կոնկրետ մեր հողերում, մեր բնությունում։ Հաջողություն են ցանկանում Արամ ջան, որովհետեւ մշակում եք այս Արարատյան դաշտի այս տարածքում, հատկապես մեր Արարատների դիմաց, եւ ցանկանում եմ, որ ամեն մշակելուն ընտրելով լավագույնը կարողանաք բարձր բերք ստանալ։ Շնորհակալություն մեր հետ համագործակցելու համար։
Շնորհակալություն բոլորիդ, ովքեր դիտում են իմ ալիքը, հետևում են նորություններին, ես աշխատում եմ ինչ-որ բանով լրացնել, թեթևացնել, տեղեկացնել ձեզ, և պատասխանում եմ նաև հարցերին, ովքեր ինձ տալիս են հեռախոսով կամ նամակների միջոցով։ Շնորհակալություն։ Այժմ մի քանի լրացուցիչ տեղեկություն եմ ցանկանում ձեզ հայտնել ձմերուկի աճեցնողներին, հատկապես ովքեր հետևում են շուկային կամ չեն հետևում, բայց նորից ձմերուկ են աճեցնում, մի քանի այսպեսի խորհրդատվական օգնական այսպես հարցեր, որոնք ձեզ կօգնեն ընտրելու հաջորդ տարվա ձմերուկի այս սորտերը, հիբրիդները, թե որը ընտրել մշակելու համար, կամ շուկան ինչպիսին կլինի։ Նախև առաջ ցանկանում ասել առաջին, որ մեր հայաստանյան շուկան մի քանի տարի առաջ ուղղված է եղել 15-ից 20 կիլոգրամանոց ձմերուկների գնմանը։ Այն դեպքում, երբ եվրոպական ու ամերիկյան շուկաները վաճառել են ձմերուկի միջին մեծության պտուղներ 5-ից 7-8 կիլոգրամանոց, ոչ մեծ, դեռ շատ տեղերում 3-4 կիլոգրամանոցն է, մինչև հիմա էլ շուկայում վաճառող ամենաշատը, բայց վերջի 2 տարում մեր հայաստանյան շուկան իմ ուսումնասիրությունների վրա հիմնվելով կարող եմ ասել, որ նկատում եմ շուկայի փոփոխություն և վաճառվող ձմերուկի միջին քաշը վերջի այս 1-2 տարվա ընթացքում արդեն 8-12 կիլոգրամանոցն է, դուք արդեն դրանից ելնելով կարող եք ընտրել հաջորդ սորտը կամ հիբրիդը հետագա աճեցնելու համար։ Ահա մեր այս հիբրիդները հենց ճիշտ համապատասխանում են դրա, այսօր ձեզ ներկայացրեցինք, նաև աճեցնողը փորձարկող անմիջապես ներկայացրեց ձեզ։ Երկրորդը, որքան էլ տարօրինակ է, մեր հայերը ձմերուկի պտուղները ձմերուկը գնելիս արտաքինով են գնում, նայում են արտաքին գույնին ու առնում են, այսինքն գնվող ձմերուկը պետք է լինի ըստ դրանց կարծիքի բաց կանաչավուն շերտերում, ու դրանց ոչ մեկին համարյա հետաքրքիր չի, մեծ մասը նկատի ունեմ, որ ներսին պտուղը ինչ կառուցվածք ունի պտղամիսը, կարմիր է թե կարմիր չի, քաղցր է թե քաղցր չի, շատ հետաքրքիր ազգին չէ։ Խորհուրդ եմ տալիս ձմերուկ գնելիս, եթե հնարավորություն կա, կտրեք այն, նույնիսկ համտեսեք, նույնիսկ նայեք պտղամսի գույնին, ստուգեք քաղցրությունը և հետո նոր առեք, թե չէ արտաքինը դեռ լավի նշան չէ։ Հաջորդը, մի քանի և վերջին այսպիսի կարճ համառոտ տեղեկությունները մեր այս փորձարկող հիբրիդների մասին, ուրեմն մեր բոլոր հիբրիդները Crimson Sweet տիպի են, կոնկրետ 3807-ը, վաղահաս է, 60-ից 65 օրական է ըստ տեղեկության, գրինջարը 70-ից 75 օրական, բրիքսբերին 70-ից 75 օրական, ռեդ հևնը 65-ից 70, սակայն մեր փորձերում համեմատաբար վաղահասություն է դրսևորել գրինջարը, չնայած պետք է լիներ 3807-ը, այսինքն կլիման, աշխարհագրական գոտին, մշակության ագրոտեխնիկան ու հատկապես պարարտացման այս համակարգը ու ջրումների հաճախականությունը շատ մեծ ազդեցություն են ունենում տվյալ հիբրիդի հետերոզիսային երևույթի ու առանձնատկությունների դրսևորման վրա։ Բացի դա, 3807-ը ըստ էության չպետք է շատ մեծ լիներ, սակայն մեր հողերում այն դառնում է մինչև 15-20 կիլո նույնիսկ։ Մի շատ կարևոր առանձնատկություն ևս, մեր փորձարկվող 4 հիբրիդների սահմաններում և դրանց ավելացրած նաև կողքը աճեցվող EU producer-ի այդ պտուղների ներքին պտղամսի քաղցրության, այսինքն բրիքսի անալիզը ցույց տվեց, որ ամենաքաղցրը այս 5 ձմերուկների տեսակների մեջ դա բրիքսբերինը ունի 13-13.5% միջև շաքարայնություն, գրինջարը 12-12.2%, EU producer-ի մոտ 12-ը, իսկ 3807-ը, որը մենք այսպես էլ փորձարկողի դուրն էլ չէր եկել, դա չնայած մեծ է պտուղը, բայց քաղցրությունը ցածր է, շաքարների պարունակությունը կազմում է 10-11% միջև։ Շնորհակալություն, որ հետևում եք, այսքանը պարբերաբար կներկայացնենք ձեզ մեր արդյունքների մասին։